21 TV-ի եթերում իր աշխատանքն է սկսում մարտի 8-ին, ապրենք առողջարարությունը։ Այս եւ մեկ ամիս շարունակ մեր բոլոր հաղորդումների կենտրոնում կինն է, կնոջ առողջությունը, խնամքն ու գեղեցկությունը։ Իսկ այս թողարկումը խոստանում է լինել հետաքրքիր, ուրախ, տոնական եւ ամենակարևորը՝ խիստ կանացի։ Այնպես որ առաջարկում եմ մեր հաղորդումը սկսել բարձր դրամատրությամբ, փոքրիկ երաժշտական դաթարով ու շարունակենք մեր զրույցները։ Տոնական հաղորդման առաջին հյուրը գինեկոլոգ սոնոգրաֆիստ, բժշկական գիտությունների թեկնածու Տաթևիկ Գորգուխյանն է։ Շնորհակալություն տոնական օրը մեզ հետ կիսելու համար։ Շնորհակալ եմ։ Դուք կարծում եմ եւ վստահ եմ ավելի ճիշտ, կանանց հետ շփվող ամենամեծ փորձ ունեցող մասնագետներից եք, հա, գինեկոլոգներդ, եւ վստահաբար ձեզ դիմող յուրաքանչյուր կնոջ առաջին, այսպես նպատակը կանացիությունը պահպանելն է, հա, իր բոլոր այսպես առումներով։ Ինչ է պետք այլ ավելի կանացի լինելու համար, որպես բժիշկ ինչ խորհուրդներ կտաք։ Դուք ճիշտ եք, ամենամեծ փորձը կա երևի թե գինեկոլոգների մոտ է, առողջության գեղեցկության հիմքում ընկած է առողջությունը։ Եթե կինը առողջ է, առողջ հորմոնալ ֆոն, առողջ օրգան համակարգ, ապա գեղեցկությունը դա արդեն իսկ հետևանք է լինում առողջական վիճակի։ Այդտեղ դեր է խաղում նաև հոգեհուզական վիճակը, որը նույնպես կախված է միանշանակ հորմոնալ ֆոնից։ Կնոջ առողջությունն է հիմքում ընկած թե արտաքին գեղեցկության, թե իր պահելաձևի էմոցիաների արտահայտման մեջ։ Ձեր խոսքից հասկանում եմ, որ գինեկոլոգը կնոջ կյանքում շատ կարևոր դեր ունի այնքանով, որ նա պետք է լինի կնոջ անձնական բժիշկը, հա, իր բոլոր այսպես ենթավերնագրերով, այն առումով, որ անընդհատ կապը, անընդհատ համաձայնեցնելը ցանկացած որոշում կայացնել առողջության հետ կապված, պետք է լինի գինեկոլոգի հետ։ Նույնիսկ էսթետիկ որոշակի միջամտությունները պետք է լինի գինեկոլոգի հետ համաձայնեցված, որպեսզի ամենակարևոր սկզբունքը մի վնասիրի, հա, սկզբունքը հանկարծ չխախտի։ Որքանով է ռեալ ասածս։ Պարտադիր, եթե այդքան է իրականում հասկանան եւ ընդունեն կանայք, իսկ մենք ունենք դրական շարժ այդ առումով, միանշանակ կնոջ առողջության պահպանման առումով մենք կունենանք առաջընթաց, որովհետեւ կինը, իսկ կին ասելով ես նկատի ունեմ նաեւ դեռահասության տարիքից աղջիկներին, ցանկալի է որպեսզի հասկանան ինչքանով է կարևոր կնոջ առողջությունը, ռեպրոդուկտիվ առողջությունը, ռեպրոդուկտիվ տարիքում պահպանել այդ առողջությունը եւ առողջ գնալ դեպի կլիմակտերիկ տարիք, որովհետեւ գինեկոլոգը դա այն մասնագետ որը ճանաչում է կնոջ օրգանիզմը դեռահասությունից, սեռական կյանքը սկսելուց, ռեպրոդուկտիվ տարիքում պատրաստում է հղիության, հղիության ընթացքն է վարում արդեն իսկ մանկաբարձ գինեկոլոգը, և շատ կարևոր է այդ ամբողջ ընթացքում կնոջ օրգանիզմում կատարվում են հորմոնալ փոփոխություններ, որոնք ազդում են նույնպես մեզ բոլորիս հետաքրքրող արտաքին տեսքի և կնոջ պահելաձևի հոգեհուզական վիճակի վրա։ Հետևաբար գինեկոլոգը, եթե գրագետ գինեկոլոգը և կինը հասկանում է, որ ցանկացած քայլ պետք է համաձայնացնել, թե հետազոտությունները ինչպես է կատարվում, երբ ինչ հետազոտություն է անհրաժեշտ, համաձայնացնել հղիության պլանավորումը, լսել գինեկոլոգի խորհուրդները, իհարկե բուն հղիությունը, և շատ կարևոր նաև փուլ է այդ նախակլիմակտերիկ շրջանը և արդեն իսկ կլիմաքսի սկիզբը, որովհետև այդ ընթացքում կնոջ մոտ շատ հաճախ լինում են և դեպրեսիվ վիճակներ, և էմոցիոնալ որոշ փոփոխություններ, և գրագետ մոտեցումը միանշանակ կարգավորելու է այդ ընթացքը, պետք է հասկանալ, որ դա ընթացք է կյանքի և ամեն մի տարիքային խումբ ունի յուրահատուկ համապատասխան փոփոխություններ, որոնք պետք է ուղղակի վերահսկել։ Ինչ վերաբերվում է էսթետիկային, այդտեղ շատ ավելի նուրբ է։ Ես ընդհանրապես խորհուրդ չեմ տա որևիցե էսթետիկ միջամտություն կինը կատարի առանց գինեկոլոգի հետ խորհրդակցելու, որովհետև այն փոփոխությունները, որոնք լինում են տարիքային, պետք է հասկանալ, ընդունել և իրականում գնահատել կարիք կա այս կամ այն էսթետիկ միջամտության, և եթե այո, ապա ինչպես։ Նաև վստահ եմ այս հարցում ինձ հետ համաձայն կլինեք, որ երբեմն էսթետիկ որոշակի խնդիրների լուծումը հենց առողջական խնդիրների լուծման մեջ է, այսինքն որոշակի խնդիրներ, հիվանդություններ, բարդություններ լուծելը բերում է արդեն իսկ էսթետիկ այս կամ այն խնդրի վերացմանը։ Միանշանակ այո, որովհետև եթե մենք վերցնենք ամենատեսանելի խնդիրները, օրինակ մազակալումը, դարիս խնդիրը, այո, դա բավականին լուրջ խնդիր է, մարմնի մաշկի հետ կապված փոփոխությունները, ակնեի խնդիրը, որը ես ունեցել եմ պացիենտներ, որ զուգահեռ հոգեբանի հետ ենք վարել, նույնիսկ այն աստիճան, որ աղջիկները ամաչում էին դուրս գալ, նմանավան սեռական հասունացման տարիքի մասին է խոսքը։ Ինչու՞ չէ նաև խոսենք ավել քաշի մասին, որը նույնպես խնդիր է։ Այս բոլոր խնդիրները, իրանք չեն լուծվում սիմպտոմատիկ մազահեռացմամբ,
cam dietapahelov, cam vorevice, ail masnagitet, hortaxilov. Asta e chimicul mangazei noi pe hormonal fona. Minchev mazaeratul manele, amena elementar harceport, sunt canargel, parta dirpetke, hortaxel ginecologii mod, het ansnel hamapatashanul, tradzaine în hetazotocune, e parta dir hormonal fona, e haskanel inchue, nakatvum, haveleal mazi agi. Եթե դա չանել, ցանկացած մեթոդ, ինչքան էլ կլինի առաջընթաց այդ ոլորտում, տարբեր տիպի էպիլացիաներ, իրանք լինելու են ժամանակավոր։ Իսկ եթե մենք կարողանանք լուծում տալ ներսից օրգանիզմի, այսինքն կարգավորել այն հորմոնալ խնդիրը, որը առկա է եւ որի հետևանքով է առաջացել, մազակալումը, ակնե, քաշի ավելացումը, մենք արդեն իսկ ստանում ենք դրական շարժ եւ մնում է զուտ շտկելը, եթե դրա կարիքը լինում է։ Այսքան գտնում ենք պատճառը, վերացնում են, հետևանքը ինքնուրույն էլ արդեն կհեռանա։ Որպես ամփոփում ես ուզում եմ կարևոր դիտարկումներ անենք այն առումով, թե երբ պետք է անհանգստանալ, երբ պետք է դիմել գինեկոլոգի եւ առհասարակ ինչպիսին պիտի լինի այդ կոնտակտը՝ կին եւ գինեկոլոգ։ Տարեկան բուժզունումները իրենք պարտադիր մասնիկ են կյանքի, որը կինը պետք է հասկանա, որ մինչև խնդիր ունենալը ցանկալի է տարվա մեջ գոնը մեկ անգամ, կախված տարիքային խմբից, մեկ կամ երկու անգամ այցելել մասնագետի։ Ինչ վերաբերվում է, երբ առաջանում է արդեն իսկ գաղտնի, գաղտնը դա ցանկացած կին գիտի իր օրգանիզմը, գիտի իր առօրյան գիտի ցիկլի բնույթը, եւ եթե նկատում է որևիցե խնդիր, որևիցե փոփոխություն, դա կլինի թե ֆիզիոլոգիկ կապված առօրյա, լինի դա արտադրության տեսքով, լինի դա շտանային ցիկլի խախտումների տեսքով, ացիկլի կարունային դրությունը դա այն է, ինչ նկատելի է։ Կան նաև այնպիսի սիմպտոմներ, որոնք շատ ուշ են իրենց մասին զգացնել տալիս, այդ իսկ պատճառով մենք պարտադիր խնդրում ենք, նշում ենք, հիշեցնում ենք, որ տարին մեկ հետազոտությունը օգնում է այդ ասիմպտոմ հիվանդությունների ճիշտ ախտորոշմանը, ճիշտ ժամանակին ախտորոշմանը։ Իսկ մյուս հարցերում ցանկացած փոփոխություն, որը կինը նկատում է իր առօրյա կյանքից ավելի տարբերվող, պարտադիր ցուցում է դիմել մասնագետի։ Առաջնային հետազոտությունները որոնք են, որ կինը դիմում է մանկաբարձ գինեկոլոգին եւ առհասարակ գինեկոլոգին եւ անցնում է։ Եվ արդյոք կարելի է ամբողջական պատկերացում ստանալ մեկ այցելության ընթացքում։ Իհարկե, մեկ այցելության ընթացքում կարելի է ստեղծել ամբողջական պատկեր, ստանալ ախտորոշում, եթե ունենք որևիցե պաթոլոգիա, նախնական ախտորոշում, այսինքն ինչ են նկատի ունեմ, նույն պարագայում, որ աշխատում եմ, դա ընդամենը մեկ այց է, մեկ աշխատանքային սենյակ, կատարվում է նախ զրույց։ Զրույց, որի ընթացքում մենք հասկանում ենք ամենակարևորը, երբ որ պացիենտը պատմում է եւ դու արդեն իսկ կարող ես ստեղծել պատկեր, թե ինչ կարող ենք սպասել, ինչ փնտրել այս կամ այն դեպքում, որից հետո կատարվում է զննում։ Զննումը շատ կարևոր է, որովհետեւ կինը ցանկացած կին չի կարող տեսնել, չի կարող հասկանալ, առկա է օրինակ արգանդի պարանոցի էրոզիա, դա միայն զննման ժամանակ է, իսկ էրոզիաները ոչ մի կլինիկա կարող են չտալ, որպես օրինակ ընթացիկ բերեմ։ Կատարվում է ուլտրաձայնային հետազոտություն, ստեղ մենք արդեն տալիս ստանում ենք ստրուկտուրային պատկերը, նույն պարանոցի արդեն ներսեհատվածի արգանդի մարմինը, ձվարանները, թե ինչ փոփոխություններ ունենք, օրինակ կիստաներ, միոմաներ, ենդոմետրիոզը, շատ են պաթոլոգիաները։ Կատարվում է լաբորատոր հետազոտություն, որը կարող ենք անել անմիջապես զննման ժամանակ։ Դա քսուկների բազմաթիվ քսուկների տեսակ է, այսօր լաբորատոր ծառայությունները զարգացել են եւ մենք կարող ենք 1-2 քսուկով ստանալ թե բջջաբանական, թե բակտերիոլոգիական եւ ինֆեկցիոն վիրուսային պատկերը, առկա են թե ոչ։ Եվ դա ընդամենը 1 այց է։ 1 այց, որը կտևի 30 կամ 40 րոպե եւ մենք ստանում ենք ամբողջական պատկեր։ Դա մեզ տալիս է հետագա պլանը, ինչպես վարել պացիենտին, արդյոք առկա է խնդիր, այդ դեպքում նշանակվում է բուժուն եւ հաջորդ այցը, եթե ամեն ինչ նորմալ սահմաններում է, ապա հաջորդ տարի նորից հանդիպում ենք, եւ ամենակարևոր փաստերից մեկը, որը ուլտրաձայնային հետազոտության հետ զուգահեռ, դա տարիքային խմբից կախված պապկսուկն է, պարանոցի բջջաբանական քննությունը, որտեղ պարանոցը դա այն օրգանն է, որը մեզ հասանելի է բջջաբանական հետազոտության համար եւ մենք կարողանում ենք ստանալ մաքսիմալ ինֆորմացիա, դա նաեւ օնկոմարկեր է։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ զրույցի եւ ներկայության համար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք կշարունակենք փոքրիկ կարճ երաշտական դադարից հետո այլ ավելի բարձր տրամադրություն ունենալու համար։ Առողջ ու տոնական զրույցը շարունակում ենք Aeroflex Wellness կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանի հետ։ Շնորհավոր մարտի ու շնորհակալություն, որ մեր մոտ եք։ Ձերն էլ նմանապես եւ մեր բոլոր հեռուստադիտողների, բոլոր կանանց ուզում եմ մաղթել ուղղակի կանացի երջանկություն, առաջինը չմոռանալ սեփական անձի մասին, զգալ կանացիությունը, բարձրացնել էներգետիկան, դրական մտքերը եւ իհարկե ինքնազգացողությունը կախված է թե ինչ ենք մենք մտածում այս պահին։ Այսօր ինչ մտածես, վաղը դա կլինի քո ապագան։ Ինչպես որ ուրախ եք թե ինչ եք մտածում։ Այո։
մենք շատ լավ գիտենք, որ կինը կարող է լինել գեղեցիկ երջանիկ, եթե ինքը առողջ է։ Եվ առհասարակ առողջությունը ցանկացած երևույթից, ցանկացած լավ բանի ընդհանուր էսպես վերցրած հիմնակարն է, հա։ Եվ այս համատեքստում ուզում եմ խնդրել նշեք, թե Aroflex-ն ինչ առաջարկում հատկապես կանանց։ Կինը Հայաստանում ավելի շուտ կինն է, մայր է, հա։ Չգիտեմ, ընտանիքի ամեն ինչ է, և միշտ մոռանում է իր մասին, միայն ծայրահեղ դեպքերում նոր սկսում է մտածել իր առողջության մասին։ Իհարկե, որքան էլ այսօր կա տենդենս առողջ ապրելակերպ հետևել, միևնույն է, մենք ավելի շատ հոգ ենք տանում մեր երեխայի համար, ընտանիքի անդամի համար, հետո նոր մեր։ Բայց ուզում եմ նշել, որ չմոռանաք այդ օրենքը, որ նույնիսկ ինքնաթիռներում առաջին հերթին ասում են թթվազնի դիմակը ինքդ կրիր, հետո երեխային հագցրու։ Քան եթե դու առողջ չլինես, դու չես կարող քո ընտանիքում մտնոլորտ ստեղծել եւ ապահովել նրանց այն ջերմությունը, այն հոգատարությունը, որը պետք է։ Ես ուզում եմ ասել, որ Aroflex-ը ընտանեկան առողջության կենտրոն է, կարելի ասել, որովհետև մենք փորձում ենք եւ առանձնացնել կնոջը ընտանիքի հետրականություն չենք դնում։ Այդ առումով փորձում ենք այնպիսի թեկուզ ակցիաներ, զեղչեր տրամադրել մարտի 8-ի կապակցությամբ, որ ծնողը երեխայի հետ գա եւ ստանան երկուսն էլ հետաքրքիր նվերներ։ Եվ ամենակարևորը, մենք կանանց համար ունենք եւ հաճելի ռելաքսացիոն նոր ծրագրեր, փաթեթներ, դրանք եւ մարմնի էսթետիկ խնամքին են վերաբերվում եւ իհարկե դետոքսիկացիային, ինչպես արտաքին, այնպես էլ ներքին։ Ինչպես գիտեք, մենք ունենք շատ հետաքրքիր ապարատային մեթոդներ, հատկապես մեր նոր փաթեթը ներառում է հատուկ սաունա, որը եւ մաշկի որակն է փոխում եւ տոքսիններն է անում եւ վնասազերծում ամենակ։ Ավանդական սաունան չէ, ուզում սահաստակեցնել։ Այո, այո, այո։ Շատերը շփոթում են, որ կարող են զույգերով գալ եւ մտնել սաունա։ Ոչ, այստեղ եւ հաճելի ժամանց անցկացնելու եւ զրուցելու եւ հետաքրքիր ինֆորմացիա ստանալու տեղ է, բայց մենք զուգակցում ենք այսօր մի շարք մեր դետոքս ծրագրերը, դրանք սաունայի ի ոդքերի հատուկ սպա պրոցեդուրայի օգնությամբ, ինչպես նաեւ հատուկ ռելաքս մերսումներ հատուկ կանանց համար, որը կարգավորում է նրանց ավշային համակարգի դրենաժը, ապահովում է հորմոնալ ֆոնի վերականգնումը, որովհետև դա շատ կարևոր է, քանի որ նույնիսկ մեր ամբողջ մտածելակերպը ամսվա ընթացքում, գիտեք, ըստ ցիկլայնության, ինչպես է կախված մեր տրամադրությունը մեր հորմոնալ ֆոնից։ Նույնը նաև տարբեր տարիքային խմբերում։ Այո, ուղղակիորեն կապված է։ Դրա համար մենք առաջարկում ենք հատուկ հորմոնալ մարզումներ, այ կոչվում է կանանց համար հորմոնալ մարզումներ։ Շատ քչերը կպատկերացնեն դա ինչ է իրենց ներկայացնում, իրականում ասեմ, որ մեր տեխնիկաները օգնում են կարգավորել գլխուղեղ ներքին օրգաններ կապերը, եւ մեր մասնագետները տալիս են շատ հետաքրքիր թե վարժություններ, թե մերսումների օգնությամբ են կարգավորում այն խնդիրները, որոնք կապված են, օրինակ, նույն ավելքաշը կլինի, թե կլինի ցելյուլիտային խնդիրները, բայց ամենակարևորը, որ դա ունի ներքին պատճառ, այսինքն մարսողական տրակտի շեղումներից կարող է լինել ձեր արտաքինի խնդիրները, նույն մաշկային ցանավորումներ, ալերգիկ, ակնե, տարբեր տարիքային իհարկե շրջանում տարբեր խնդիրներ են ունենում։ Ավելի մեծ տարիքում հակված ենք լինում այտուցվելու, հատկապես դեմքը, աչքերը, ձեռքերը, վերջույթները, թմրացության, չգիտեմ, ծանրության, պիգմենտացիաների առաջացման։ Ահա այսօր առաջարկում ենք հատուկ փաթեթներ հենց մեր նոր ապարատային մեթոդների օգնությամբ եւ վարժություն զուգակցված դետոքսներ եւ մաշկի էսթետիկ խնամք, որը կապահովի շատ կարճ ժամանակահատվածում ցանկացած արտահայտության վերացման։ Օրինակ 2-3 պրոցեդուրայում հսկայական անցնում են այտուցները։ Նույնիսկ այսօր շատ տարածված է այս վիրուսներից հետո նշեմ ավշային համակարգի հանգույցներ, որոնք դուք նկատում եք փոքրիկների մոտ, մեծերի մոտ բավական կոշտացումներով։ Նշենք, որ ավիշը դա մեր կյանքի գետն է, ներքին ջուրն է, շատ քչերը գիտեն դա ինչն է, ես միշտ ասում եմ, երբ որ տարախակալված ինչ որ բշտիկ է լինում, հետո ջուր է հոսում, այդպես պարզ են պատկերացնում, թե դա որն է ավիշը։ Ավիշը զուգակցված հոսում է մեր արյունատար անոթների կողքերով եւ իր մեջ է անընդհատ քաշում ծանր մոլեկուլները, դրանք կլինեն պարազիտար մնացորդներ, սննդային ճարպերի, աղերի եւ այդ վիրուսների հատկապես արգասիկները միշտ կուտակվում է ավշի մեջ։ Դրա համար էլ անհրաժեշտ է այդ ֆիլտրացիոն զոնաները ամենա խոշոր պարբերաբար անցկացնել դրենաժներ, մաքրումներ։ Դրա համար գոյություն ունեն, լեմ ասում, շատ հետաքրքիր տեխնիկաներ ու ապարատներ, որոնք օգնում են կարճ ժամանակահատվածում անցավ հաճելի process-ներում քրտնելու միջոցով, ոտքերի տոքսիկացիան հեռացնելու եւ իհարկե թթվածնի ազդեցությունը չմոռանալով, որտեղ առանց թթվածին ավշային համակարգը չի աշխատում։ Առանց տոցանի այդ մեր պոմպը չի քաշում ոչ ոտքերի այտուցը, ոչ դեմքի։ Հատկապես եթե դուք առավոտյան արթնանում եք եւ ունեք աչքերի տակ
կայտուցվածություն, դեմքը կարծես այլայլված է եւ էլ չեմ ասում ավելի բարդ դեպքերը, երբ զուգակցում են բլիթներ, ցանավորումներ, ալերգիկ ռեակցիաներ, անպայման պետք է ուշադրի լինել ավշային համակարգ մաքրելուն։ Եվ մարտի 8-ի կապակցությամբ ուզում եմ առաջարկել մեր հեռուստադիտող կանանց, որ կարող են ընկերուհիներով հաճելի ժամանց անցկացնելու եւ այս ամբողջ միամսյակը օգտագործելու առումով մեր փաթեթներից օգտվել, զանգահարել մեր սոցհարթակներում, տեսնել ինչ հետաքրքիր միջոցառումներ են իրականացնում եւ պարտադիր առաջին հերթին զբաղվեն իրենց ներքին հոգեկան, ֆիզիկական առողջության վերականգնմամբ։ Ասենք, որ էմոցիոնալ ֆոնի բալանսի բերելը, մարմին միտք, այսինքն գիտակցություն եւ հոգեկան ֆոն նորմայի կարգավորելը, նույնպես իրականացվում է թթվածնի եւ շնչառության օգնությամբ։ Ինչպես ասում էր Օշոն, հայտնի հնդիկ փիլիսոփա, կամուրջը այդ երկուսի միջև դա մեր թոքերն են։ Եվ եթե դուք անցկացնում եք ինչ-որ հոգեբանական սիաս, ցանկացած մեդիտացիոն ծրագիր, միշտ ինչ են ասում, խորոշնչել, արտաշնչել, անջատել, հանգստացնել, ահա մարմնամկանային ռելաքսացիաները շատ կարևոր են կանանց համար հատկապես, որովհետև կնոջ հոգեկան վիճակից է կախված ընտանիքի առողջությունը։ Եվ այս ամենը մենք իրականացնում ենք ահա այդպիսի հետաքրքիր փաթեթների օգնությամբ, որոնք կարող են հանգիստ անցկացնել մեր կենտրոնում 2-3 ժամ կտրվել ամենից։ Այո, կտրվել, ստանալ եւ գիտելիքներ, ինչպես հետագայում եւս ապահովել այդ առողջ միջավայրը ներքին, եւ իհարկե հասկանալ ինչ է կատարվում իրենց օրգանիզմում։ Այո, այդ փաթեթներում կան առաջարկվող հետաքրքիր ակցիաներ իրիդոսկրին թեստավորման համար, որը ցույց է տալիս գիտե 24 օրգանների տոքսիկացիոն մակարդակ, նույն ավշային համակարգը, նույն մաշկի խնդիրները, աղեստամոքսային տրակտ, լյարդ, հոդեր, ողնաշար, այսինքն ամբողջ օրգանների համակցված մաքրում եւ վերականգնում կարելի է տալ շատ հետաքրքիր կարճ ժամանակահատվածում, անցնելով հաճելի պրոցեդուրաներ։ Այսինքն պետք չէ մտածել, որ դու բուժվում ես, որ դու ծանր հիվանդ ես։ Դրանից արդեն էլ այո, ունես գլխացավ, ունես ճնշում, տարիներով խոմում ես դեղորայքային միջոցներ, միևնույն է, պետք է օրգանիզմին հանել այդ լճացած վիճակից, անընդհատ կարճած մնալով դեղորայքից, եւ կան այսօր իհարկե բնական միջոցներ, որոնք ավելի հետաքրքիր ու արագ կարող են ձեզ ազատել այդ խնդիրներից։ Օրինակ կան մարդիկ, ովքեր գալիս են մարզվելու եւ ազատվում են անընդհատ ճնշման դեղորայք օգտագործելու կամ անգամ շաքարային դիաբետով մարդիկ ունենում են անոթային խնդիրներ, որը կարելի է կարգավորել մեր մեթոդներով։ Դու իհարկե այս տոնական օրը չանցնենք ծանր հիվանդությունների, բայց ուզում եմ ասել, որ ցանկացած տարիքում կինը մնում է կին, պետք է պարտավոր է այս օրերին սեր տարածել, որքան էլ դժվար իրավիճակում լինեք, պարզվում է, որ ինչպես գիտեք, հիմա երկրագունդը գտնվում է նոր վիբրացիաների, նոր աշխարակարգի ձևափոխման ընթացքում, եւ ինչ է խորուրդ տրվում, եթե նախկինում մեր երազանքները գնում էր տուն, մեքենա, չգիտեմ, այսինքն նյութական բաների վրա, հիմա վիբրացիաները փոխվել են, եթե դու ուզում ես տուն, դրա համար քեզ եզերքը կամ աստված ֆինանս չի տալու, քեզ տալու է միայն այն ժամանակ, երբ որ դու սիրես, սեր տարածես եւ դրական ու հաճելի պահեր պարգևես ինքդ քեզ։ Այնպես որ բոլորիս մաղթում եմ, որ մեզ համար կարողանանք ամենակնթարթը դարձնենք հաճելի։ Այս անչափ հաճելի կանացի մեդիտացիոն, հա, նույնիսկ այլ ասած տրամադրությամբ ուզում եմ հիշեցնել, որ հյուրընկալել էի Aeroflex Wellness կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանին, տեղեկացնեմ նաև, որ Aeroflex-ը հասանելի բոլոր սոցհարթակներում, Արմինեի նշած բոլոր ակցիաներից, ձեղճերից, նվերներից օգտվելու եւ դրան ծանոթանալու համար կարող եք փնտրել սոցհարթակներում, տեղեկացնեմ նաև, որ հեռախոսահամարն է 010-500-756։ Մենք կարճ դադարից հետո նորից կվերադառնանք ու կշարունակենք։ Տոնական զրույցը շարունակում ենք Նայվա կոսմետոլոգիական կենտրոնի հիմնադիր տնօրեն բժիշկ կոսմետոլոգ Նարեն Այվազյանի հետ։ Շնորհավոր մարտի 8, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Շնորհակալություն ձեզ, որ հրավիրել եք։ Դե քանի որ մարտի 8 է, բոլոր կանանց ցանկանում ենք գեղեցկություն, հաջողություն եւ մեծ սեր։ Դուք բոլոր սոցհարթակներից եւ առհասարակ որպես կնոջ, այսպես կերպար, հայտնի եք որպես երջանկության մարմնացում, հա։ Ես երկար ժամանակ ձեզ ճանաչում եմ, բայց չեմ պատկերացնում ձեզ, որ դուք կարող եք տխրել, դուք կարող եք շշպտալ, եւ դուք երջանկության մարմնացում եք բարից բոլորի մասներով, հա։ Եվ սրա այսպես շարունակություն որպես ուզում եմ բոլոր այս պահին դիտող կանանց համար նշեք, թե առհասարակ ո՞ն է կնոջ երջանկության գաղտնիքը եւ ինչ հասել է, երբ մենք բոլոր կանանց մաղթում ենք կանացի երջանկություն։
De mi poker meci beru manel, e hișasnel vor ies micici haeren, vadem hosum, porcem amen, cevi arta haid pe mimciști mitka haeren, baiți. Կնոջ երջանկությունը անսահմանափակ է, ամենքին ինքն է գտնում և հասկանում ինչ է իր համար երջանկությունը, եթե կոնկրետ ինձ է վերաբերվում դա, իմ երջանկությունը կայանում է իմ ընտանիքի մեջ, իմ աշխատանքի վայրում և իհարկե իմ հանգիստ կյանքում. Իսկ դե ինչը հանգիստ կյանքը յուրաքանչյուր կնոջ համար, դա ինքն է իր մեջ փորձում գտնել, ամեն օր փորձել իրան ուրախացնել, երջանկացնել, գուցե մեկին երևի բնություն գնալն է երջանկացնում, գուցե մեկին շպարվելն է գեղեցկացնում, իսկ շատ կանանց լինում են, որ իրանք այցելում են մեզ մեր մոտ, Երջանիկ դուրս են գալիս։ Ինքնա վստա եւ երջանիկ դուրս են գալիս։ Ես առհասարակ կցանկանայի բոլոր կանանց, որ իրանք ավելի ինքնավստա լինեն եւ ես միշտ ասել եմ բոլոր կանայիկ ուժեղ են, ավելի քան տղամարդիկ եւ իրանք ավելի ինքնավստահ են, քան տղամարդիկ։ Տղամարդիկ, այսօր ներկայացությունը։ Եթե մենք անուն տանք, հա, ձեր երջանկությանը, ով կամ ինչ այսպեսի որակավորում կարող ենք տալ ձեր երջանկությանը, կամ ինչ գույն ունի ձեր երջանկությունը, և եթե երկու բառով ասենք, ով կամ ինչն է ձեզ երջանկացնում? Իմ կյանքի երջանկությունը բոլոր վառ գույներն են կյանքի, իմ կյանքի երջանկությունն է իմ աղոթքն է Աստծու հետ, իմ բոլոր նպատակներին, ինչ ես իմ դեմը դնում եմ, հասնում եմ, դա նույնպես Աստծո օրհնությամբ, դա իմ երջանկությունը, իսկ ով է երջանկացնում, ես կարամ ասեմ իմենայվա բժշկական էսթետիկ կենտրոնը, իսկ ինչն է երջանկացնում։ Դե կենտրոնը մենակ ձեզ չի երջանկացնում։ Դե հա, եթե դա ինչն է երջանկացնում, դա իմ ենայվա բժշկական էսթետիկ կենտրոնը, իսկ ով է երջանկացնում ինձ, իհարկե ասորտնությունը, իմ մայրը և իմ սիրելի ապագա ամուսինը։ Հիանալի էր, և առհասարակ բոլորը ձեզ ճանաչում են որպես ամուր երկու ոտքերին կանգնած կին, հա, և եթե մենք ուզում ենք կնոջ մարմնավորում տալ, այսպիսին պետք է լինի, այնպիսին պետք է լինի կինը, մենք կարող ենք ուղղակի ասել նայվազա, և այդ բոլոր հատկանիշները կլինեն, ամրություն, ինքնավստահություն, գեղեցկություն, խելացիություն, որտեվ շատ հաճախ նաև տղամարդկանց մոտ կա կարծիք, որ եթե կինը գեղեցիկ է, պետք է խելացի չլինի և հակառակը, հա, կոտրելով բոլոր կարծրատիպերը, հիմա ես ուզում եմ մի քանի կարևոր սկզբունքներ առանձնացնել, թեկուզ ձերի սկ փորձից ելնելով, թե որն է առհասարակ Նարինե Այվազյանի հաջողության գաղտնիքը, ինչպես եք կարողանում դնել նպատակ և հասնել այդ նպատակին, և ոչ մեկի վրա եւ չանցնել։ Դա իմ մոտ գենետիկ ֆոն է կրում, այն նպատակը, որ ես դնում։ Ասկ, եթե չունեն գենետիկ նախադրամատրություն, դատապարտված ենք։ Չէ, կոնկրետ իմ մոտ դա գենետիկ ֆոն է, գենետիկ եկած ծնված օրվանից սենց եկած հաղթանակությունը դա իմն է, փոքր հիշացում տամ, որ իմ հայրս վայնի ծառայող էր և պրոֆեսիոնալ բաքսյոր է, և ինքը իր կյանքի կյանքում երբևիցե չի պարտվել, և դե իհարկե բոլոր գիտեն ցավոք սրտի նա իմ հետ չի ֆիզիկապես, բայց հոգեպես իմ հետ է, և կյանքում էլ ինքը մայից առաջ է չի երբևիցե, այդ մայից առաջ էլ չի պարտվել, և դա խիշտ է դրեց իմ հետ կապված, դա գենետիկ ֆոն է, ու երբ որ ես մի նպատակ եմ իմ կյանքում դնում, մի հատ բան եմ խնդրում Աստված ջան, օրհնի իմ նպատակը, ես դրան հասնեմ, ու երբևիցե այդ հարցում էլ չեմ պարտվել, և շնորհակալ եմ ասում, որ միշտ իմ յուրաքանչյուր նպատակը օրհնված է եղել և ճիշտ օրհնված։ Ինչ եք կարծում, ինչ է պետք կնոջը, որ միշտ պահպանի իր կանացիությունը, որովհետև միայն շպարվելը, գեղեցիկ հագնվելը, անընդհատ որոշակի սրահներից օգտվելը, դա դեռ կանացիություն չէ։ Այդ իմ միած ցավոտ մի կողմն է, որը թվում է, թե ես շատ կանացի եմ ընտենց, բայց շատ հաճախ նույն իմ ընտանիքում լսում եմ, ասում են, Նարինե Վագաննա, փորձիր մի քիչ կանացի լինել։ Ես ուզում եմ տեսնել այդ մարդկանց։ Ես անկեղծ եմ հիմա դա ասում, դե գիտեք, ես միշտ սիրում եմ ճիշտ և անկեղծ դա, ինչ որ խոսում եմ խոսել, ճիշտ է,
Կանացիությունը օրինակ ես ինձ ամեն օր փորձում եմ մեդիտացիաներով, ասեմ նայեն Վագանը, դու կանացի եք, որովհետև կյանքի բերումով եւ շփման մեջ շատ ժամանակ այդ կանացիությունը խանգարում է եւ փորձում ես դու ցույց տալ, որ գիտեք, ճիշտ նամա տղամարդկանց հետ շփման մեջ դուք դա լավ գիտեք, գործնական, որ մի հատ սենց բարիերը պետք դնել եւ հասկանալ, որ ձեր դեմը կին է, բայց մի փորձեք հայկական մենտալիտետով օգտվել այդ առիթից, հա։ Դրա համար այդ կանացի եւ չկանացի լինելը մարդ ինքն է այդ պահին ընտրում, թե ոնց կանացի պետք է իր ներկայացնել, բայց դա շատ ողջունելի բան է, ես շատ հարգում եմ եւ թեկուզ դա բարի նախանձով եմ նայում այն կանաց, ովքեր իրականում սենց իծնե կանացի են։ Ես չեմ դասում ինձ այդ մարդկանց, որ ես իծնե կանացի եմ, ես փորձում եմ իմ աշխատանքի բնույթից ելնելով լինել կանացի եւ չմոռանանք իմ առաջին մասնագիտությունը, որ հեչ կանացի մասնագիտություն դա չի եղել։ Նշենք, որ Նարենն նաեւ առաջին մասնագիտությամբ իրավաբան է։ Սա նախկին սպա։ Նույնիսկ նախկին սպա, դե փակած գծերը չենք բացում։ Շատ լավ, ի՞նչ եք կարծում, կին լինելը սա կոչում է։ Կին մենք ծնվում ենք, աղջիկ ծնվում ենք, կին դառնում ենք, դա կոչում չի, այլ հետագայում կանացի կին լինելը դա պետք է կարանալ այս 21-րդ դարում իրականում հասնել եւ մնալ եւ պահպանել։ Շատ լավ, մի փոքր նաև գնանք մասնագիտական ոլորտ եւ որպես այսպես ամփոփում, հա, այսօրվա մեր զրույցի, ուզում եմ նաև կարևոր առաջարկներ ներկայացնեք մեզ այս պահին դիտող յուրաքանչյուր հեռուստադիտողին, թե ինչ առաջարկում է նայվա։ Կենտրոնը ել ավելի գեղեցիկ, խնամված, կանացի, երիտասարդ, ինչու՞ ոչ նաև գեղեցիկ ու երիչանիկ, հա, լինելու համար։ Դե մարտի 8-ի կապակցությամբ դե մեր մոտ ավանդույթ է դառը 1 ամսյակը, մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը գործելու են զեղչեր, չի ավելի, ճիշտ նվերներ։ Մենք զեղչից մի քիչ զուտ ենք պահում մեզ, որովհետև ես կարծում եմ շուկայական գնի հետ կապված, նաև բժշկական էսթետիկ կենտրոնը բավականին մաչելի գինը տրամադրում այն ծառայությունների եւ բուժման հանդեպ, այն ինչ որ կա մեր հիմիկվա քաղաքում, հաշվառնելով նաև թե ինչպես նյութեր են օգտագործում։ Այո, դա դուք արդեն գիտեք, որ մենք բոլոր նյութերը ձեռք ենք բերում դրսից, Հայաստանից ոչ մի նյութեր, ոչ մի բժշկական, կոսմետոլոգիական, թե էսթետիկ նյութեր մենք Հայաստանից չենք առնում, մենք բոլոր պատվերները կատարում ենք արտ երկրից, պաշտոնական ներկայացուցիչ ենք նաև շվեցարական թե իսրայելական կոսմետիկայի հետ կապված, նաև շեշտեմ վաճառքիչ են դալ այլ օգտագործման մեր ոլորտի հետ կապված նվերներ են լինելու, շատ հետաքրքիր նվերներ ենք պատրաստել, դեռ հենց դրա մասին չենք բարձրացնում, որովհետև փորձում ենք մշակել, թե ինչ նվերներ ենք լինել, բայց մի ամսյակի հետ կապված, երևի ամսի մարտի 15-ից ամսի մինչև ապրիլի 1-ը անպայման մեր մշտական հաճախորդներին, թե նոր հաճախորդներին մենք մեծ սիրով պատրաստել ենք հետաքրքիր նվերներ։ Շատ լավ, եւ ամփոփելով հիմա դուք ունեք հնարավորություն այս պահին ձեզ յուրաքանչյուր դիտող կնոջը ասել ձեր խոսքը, որը ես ուզում եմ եւ վստահ եմ, որ լինելու է մոտիվացնող։ Բոլոր հիվանդությունները թե ձեզանից հեռու լինեն։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ հյուրընկալել էի այն Այվա կոսմետոլոգիական կենտրոնի հիմնադիր տնօրեն, բժիշկ կոսմետոլոգ Նարինե Այվազյանին։ Իսկ մեր եթերը կշարունակի կարճ դաթարը երաշտական տեսալովակի տեքստով, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ հյուրի հետ զրույցում։ Ապրենք առողջի տաղավարում տոնական դրամատրությունը շարունակվում է, եւ այս անգամ էլ հյուրընկալել եմ հոգեբան Ռիմա Միքայելյանին։ Շնորհավորում եմ, շնորհակալություն, որ մեր տաղավարում եք։ Բարև ձեզ, ես շատ ուրախ եմ գտնվել ձեր տաղավարում, Տատով ջան, ձեր մարդուտն է իհարկե նորպես շնորհավոր։ Կանանց մասին միշտ քիչ է լինում, հա, որ մենք խոսում ենք, եւ այնքան շատ բան կա ասելու եւ ֆիզիոլոգիական եւ հոգեբանական առողջության վերաբերյալ, որ եթե մենք մի ամբողջ ամիս ամեն օր այդ մասին խոսենք, միևնույն է դեռ ասելիք շատ-շատ է լինելու, հա։ Թերևս ձեր ոլորտին անդրադառնալով ուզում եմ ամենակարևոր հարցադրումն այս պահին անել, հա։ Մենք անընդհատ խոսում ենք կանացի երջանկություն, խոսում ենք կանացիություն եւ այլն եւ այլն, բայց ի՞նչ հասել է կանացիություն եւ երբ է այդ սահմանը գծվում, հա, կանացիության։
Գիտեք, դուք իրավացեք, մշտապես խոսվում է, հա, կանաց երջանկություն, կինը ինչ ա ուզում կինը, ոնց պիտի իրան պահի իր ապրելակերպը, ինչ պիտի անի, որ երջանիկ լինի, ինչ պիտի անի, որ ինքը իր ուզած լիարժեք լինի, հա, ինքնավստահ լինի, մենք միշտ խոսում ենք, բայց չեմ հասկանում ինչի, միայն դրա մասին, հա, sense դրամադրվում ենք միայն ամսի 8-ի հետ կապված, մարտի 8-ի։ Մինչև ապրիլի 7-ը։ Հա, մինչև ապրիլի 7-ը մենք ուզում ենք հասկանանք ու ցույց տանք, հա, բոլոր աշխարհին, որ մենք կինենք, մեզ այդ ամեն ինչը պետք է, բայց երևի թե միգուցե մենք դրա մասին ավելի շատ մտածենք, то есть ոչ թե միայն ամսի 8-ին, հա, կամ դրան մոտիկ փորձենք ինչ-որ փոփոխություններ արել կյանքում, դեպի լավը, դեպի դրական, այլ պարզապես փորձենք դրա մասին մտածել եւ ինչ-որ բաներ փորձել անել ամբողջ տարին, այո, տրամադրվել, հասկանալ, թե մենք ինչ ենք ուզում, ինչ ա մեզ համար անհրաժեշտ։ Խոսում ենք ինքնավստահությունից, որը կարծես թե շատ շատերի, հատկապես հայ կանանց, հա, շրջանում, այսպես պակասող տերմին է, եւ որքան էլ մենք խոսում ենք, որ կինը պետք է լինի ինքնավստահ, ինքնաբավարարված, լիարժեք եւ այլն, բայց միևնույնն է, կա տարիքային մի խումբ հատկապես դեռահասության եւ նաեւ ռեպրոդուկտիվ որոշակի հատվածներում, որ այդ ինքնավստահությունը կնոջ կյանքում կարծես պակասում է, հա։ Որպես մասնագետ խնդրում եմ այն կարևոր չափանիշները, սկզբունքներն առանձնացնեք, որոնց յուրաքանչյուր հետևելով իհարկե հասկանում եմ, որ անհատականությունը եւս գործոն ունի, հա, այստեղ, բայց այնուամենայնիվ այսպես ընդհանրական, հա, որոնց հետևելով յուրաքանչյուրս կարող ենք լինել ել ավելի ինքնավստահ, ել ավելի լիարժեք, ել ավելի այսպես բավարարված։ Առաջնահերթ պետք է հասկանալ, որ մենք բոլորս յուրահատուկ ենք, ամեն մեկը, հա, անա ինդիվիդուալնոս, յուրահատուկ անձը։ Եվ այդ տոչկայից շարժվել դեպի առաջ, то есть հասկանանք, թե մեր պլյուսները, հա, մինուսները, բացասական դրական կողմերը եւ մեր դրական կողմերը փորձել ավելի եւ ավելի ուժեղացնել։ Բացասականն էլ է մերը, հա, մենք բացասականն էլ պիտի սիրենք, որպես որովհետեւ это наша часть тичка, то есть мы состоим из этого համ դրական, համ բացասական կողմերից մենք կառուցված ենք։ Այսինքն եւ պիտի ունենա մարդը առհասարակ պիտի եւ դրական կողմեր ունենա եւ բացասական։ Միանշանակ, միանշանակ եւ մենք պիտի սիրենք մեր երկու կողմներ միանման։ Շատ անգամ մենք մեծ տեղ ենք տալիս, հա, ավելի շատ ֆիքսված ենք լինում ինչ-որ դրական, բացասական կողմի վրա, ու դա մեզ չի թողում, որ մենք լիարժենք, փորձենք մեզ սիրել, մեզ գնահատել, ընդունել, ու մի հետաքրքիր, հա, երևույթ էլ ասեմ, որ մեր կողակիցներն էլ են դա նկատում։ То есть ինչի վրա մենք փորձում ենք ավելի շատ акцент ենք դնում, որ դա ոնց որ դերակշռողն է, հա։ Այո, այո, դոմինանտը հենց այ է։ Հա, բայց դա սխալ է, հա, մենք պիտի փորձենք նենց անել, որ այո, մենք ունենք բացասական, միգուցե դրա մենք ենք մտածում, որ դա բացասական է, հա, ուրիշ ինչ-որ մեկի համար դա կարող է իրաք հեչել բացասական չի։ Այո, այո, ինչ-որ ստերեոտիպներից դուրս գալ, հա, մի հատ մտածելակերպ կա ստերեոտիպնի, փորձել այդ ստերեոտիպներից դուրս գալ ու ավելի ազատ մտածելակերպով ապրել, եթե դուք ձեզ չեք հավանում, արեք այն, ինչը ձեզ կբերի նրան, որ դուք սկսելու եք ձեզ հավանել։ Ու ամենակարևորը, սա ռուսերեն պիտի ասեմ, окружайте себя позитивными людьми, հա, միայն դրական մարդկանցով փորձեք ձեզ շրջապատել, որովհետև դա մեծ դեր ունի։ Հա, բացասականը միշտ կա մեր կյանքում, բոլորի կյանքում, մեր առօրյան միշտ բացասական կա, այդ էմոցիաները, խոսակցությունները, հա, ոնց ենք մենք սովոր, որ միշտ լինում է։ Բացասականը կարող է եւ գերակշռող մասը լինի մեր առօրյայի մեջ, բայց երբ որ մենք փորձում ենք մեզ դրական մարդկանցով, դրական խոսակցություններով, ինչ որ մի երևույթի մեջ ոչ թե բացասականն ենք ընդգծում, այլ դրականն ենք ընդգծում, փորձում ենք ավելի դրական էմոցիաներ հանել, պատկերացրեք, ձեր կյանքը օրից օր փոխվելու է։ Այսինքն մենք գալիս ենք նրան, որ մենք ինչպես կարողանում եւ փորձում ենք ինքներս մեզ հրամցնել, հա, բարիս ամենագեղեցիկ իմաստով, այնպես էլ մեր շրջապատողները ու հատկապես մեր կողքի, հա, ընտանիքի անդամները այդպես էլ մեզ ընկալում են, մեր կոլեկտիվում, մեր սոցիալական, հա, այս իրականության մեջ բոլորը մեզ ընկալում են այնպես, ինչպես մենք ենք ուզում, որ մեզ տեսնեն, ինչպես մենք ենք ցույց տալիս մեզ։ Միանշանակ, այո, այն ինչը մենք ցույց ենք տալիս, այն ինչի մասին մենք շատ ենք խոսում, այն ինչը մենք
aveli șat accent în cadre, avrea din om, odinac ce gitem. Adea ce gneri hamar, ca n-am să mam necare vor incea, gherețica, artakin, gherețic une nada. E formen ca n-am tat merg arțicov, teruțunera, pa ciorchi în gâțumen, ca der coordinere, testmen, mi-a et der arțicov, ai o, pentru un anumen. Pa porțec, am în inci meci de racana, da urachi barerci. Pa chiar ați rec, este. Ha, iete duc porțec, numai tip. Mi șapat, mi amistecus, porțel, nemanatip aprel, aprel la kerp, mi kich mutați la kerp, hetele de cahvați, mi kich pohel, patkiratirec, e a cam popohutun neralinelu. Vorbesc mer ai sorva hagortman, mer handipman, hai spes asad am popum, Iisus mem naev canan șerjanum, canan schiancum, care vor în hochebani dere, ha? Te vor ca în care vor ai scam mai emoțional tata în umnerii jamanec, linel masnageti mod, ziruțel, chisvel, stanal voroșaiche, spes asad algoritmul, nici pe spet che araci canal, nici pe spet che ai scam mai nirea vigea cum der se vor, iar che hochebani ci voroșum mergeam cum e nici pe spite aprenc, ha? Փոքրիկ նյուանսիվ, հա, այսպես ասած փոփոխությունները եւ խորհուրդները կարող են իսկապես որոշիչ լինել։ Դե արդեն պատկերացրեք Հայաստանում հոկեբանի պրակտիկան բավականին մեծ դեր է, հա, արդեն ունենում եւ կամաց-կամաց սովորում ենք, որ դա նորմայի ինչ-որ մի երևույթ է, որ կարելի է, այո, ինչու ոչ, եթե կա ինչ-որ խնդիր, ինչի մասին դուք ուզեք զրուցեք, խոսել, կարելի է գնալ հոկեբանի մոտ եւ փորձել այդ խնդիրը վերլուծել, հասկանալ, միգուցե դա իրականում խնդիր էլ չի, միգուցե ուղղակի հա սոցումն է ձեզ, չգիտեմ, դրամադրել, որ դա խնդիր է, իրականում միգուցե դա առհասարակ խնդիր չի, դրա համար շատ անգամ ենք էլի օգտվում ենք ընկերուի, հա բարեկամ, ամեն գնում ենք իրանց հետ, ընկերենց հետ ենք փորձում այդ բոլոր զրուցել, հարցերի լուծումը ստանալ, փորձում ենք հասկանալ ինչ որ իրավիճակներից ոնց ելք գտնել, շատ անգամ մեր կողակիցները երբեմն ամաչում ենք, չէ՞, թեմաներ կա, որ այդ մասին խոսենք, այո, այո, ճիշտ եք, շատ անգամ մենք խոսելուց հասկանում ենք, որ տվյալ անձնավորությունը կարող է ինչ-որ սուբյեկտիվ լինի, հա, ոչ թե որովհետև մենք ճանաչում ենք այդ մարդկանց, այդ մարդիկ մեզ են ճանաչում, դե բարեկամ, այն ինչ-որ չգիտեմ, ընկերուի է, ոնց է սովորաբար լինում. Դրա համար, երբ որ դուք ուզում եք լրիվ անկողնակալ, այո, օբյեկտիվ կարծիք, հա, կամ դեր խնդիրի վերաբերյալ ինչ-որ մի խորհուրդ, չէ, բայց կարծիք լսել կամ վերլուծել, միանշանակ դա պետք է անել հոկեբանի հետ, որովհետև միայն հոկեբանը կարողանա ճիշտ ձևով օբյեկտիվն ձեր հետ ձեր խնդիրը, եթե դա խնդիր է իհարկե, վերլուծել եւ հասկանալ ինչ կարելի է անել ամենակարևորը, հա, միանշանակ, այո, չեմ հադրել, լսել եւ ես միշտ ասում եմ ընկերուհու, մայրիկի, քույրիկի եւ այլ, որ դու խոսում ես, կարող է որոշակի կարծիք ձևավորվել, իսկ հոգեբանի դեպքում այս խնդիրը չունենք, որովհետեւ լրիվ մասնագետի մոտ ենք, ով մեզ ուղղակի լսում է եւ հնարավորության դեպքում նաեւ փորձում հուղորդել։ Գիտեք, при любом раскладе, ծնողը թե քույրիկը, հա, թե ընկերուհիա, լիովին լիարժեք սուբյեկտիվ, օբյեկտիվ չեն կարող դա իրանք լինել, նրանից է, որ դե ճանաչում են, հա, դես արդեն առօրյա են կիսել, քուրիկը թե ծնողը լինում, մայրն է լինում, մի при любом раскладе լինելու է սուբյեկտիվное мнение, то есть դեր խնդիրը վերլուծելու են այնպիսի, որ իրանց էլ, հա, ձեր լուծումը համել իրանց ինչ որ մի ձև հարմար լինի, հա, մենք բոլորս նաև փորձելու են հանկարծ չնեղացնել մեզ, չէ, հանկարծ չասեն, որ այո, ինչ որ հարցում նաև դու ես մեղավոր, օրինակ այս դեպքում մի գուցե կարողա տենց ասել, մի գուցել փորձեն իմնը մեղադրել հակառակ, հա, հետևաբար եթե ամփոփելու լինենք, հստակ կարող ենք ասել, եթե հուզող խնդիր կա, որը կանգնել է կոկորտին, որը ազդում է կյանքի որակի վրա, որը ազդում է քեզ լիարժեք կին զգալու, հետևաբար պետք է լինի գնալ մասնագետի մոտ, մի քանի այսպես օրվա ընթացքում ժամանակ հատկացնել, մի քանի րոպե զրուցել եւ հարցին իսկապես լուծում ստանալ ու ավելի թեթեւ ու ավելի հարմար ապրել։
Ուղղակի մենք սովորենք, որ եթե պատկերացնում ենք գնալ հոգեբանի մոտ, դա ինչ-որ պիտի թերապիա լինի, տարիներով, դարերով, մենք պիտի փորձենք այդ խնդիրից դուրս գալ։ Ոչ, շատ դեպքերում ուղղակի մի անգամ, մի այցը, մի հատ թերապիան, մի հատ զրույցը բավականին մեծ հարցերի լուծում կտա, մեծ խնդիրների, իհարկե, միանշանակ։ Շատ լավ, մեր այս հետաքրքիր զրույցը այսքանով համարենք ամփոփված հաշվի առնելով ժամանակի սղությունը, հիշեցնեմ, որ հոգեբան Ռիմա Միքայելյանն էր զրուցակիցս, իսկ ես ձեզ առաջարկում եմ չփոխել հեռուստալիքը, քանի որ փոքրիկ երաշտական դադարից հետո նորից կվերադառնանք։ Մինչև ձեզ հրաժեշտ տալը մեր ողջ ստեղծագործական խմբի հեռուստաընկերության անունից, ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց և աղջիկներին և մաղթել առողջություն։ Այո, այո, հենց առողջություն, քանզի առողջության կիսատ է երջանկությունը, գեղեցկությունը ու խնամքը։ Հետևեք ձեզ, կարևորեք ձեզ, չէ որ կինը ամբողջ մոլորակի շարժիչ ուժն է։